Սարգո վարչապետ, հարգելի փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, պարոն Ավետիսյան, մանիպուլյացիայի մաստեր-կլասի փորձ արեցիք, բայց ոնց որ թե չստացվեց։ Ինձ մեղադրելով մանիպուլյացիաների մեջ, ոտքի վրա տեղում արեցիք նույն բանը, թեև ես չէի մանիպուլացրել, եւ ես հիմա ձեզ կապացուցեմ ինչի։ Դուք համեմատում եք 18 թվականի ցուցանիշները այսօրվա ցուցանիշների հետ, ասելով, որ աղքատությունը ավելացել է, հետո էլ ասում եք, որ մի շտապեք համեմատել 24-ը 23-ի հետ, որովհետև վիճակագրական ԱՎԾ-ն գրել է, որ պարոն Ավետիսյան, մի ընդհատեք, մի ընդհատեք։ Դուք համեմատել եք 18-ը 20 այսօրվա թվերի հետ քիչ առաջ, եւ այն դեպքում, երբ որ 19 թվականից հետո մեթոդաբանություն է փոխվել, կախված նաեւ մեր երկրի միջին մեր երկրի բանից ցածր եկամուտ ունեցող երկրից ավելի միջինից բարձր եկամուտ ունեցող երկրներ տեղափոխվելու հետ։ Իսկ ազգային վիճակագրական ծառայությունը, այո, գրել է փոքր տառերով, որ սրանք չի կարելի համեմատել նախորդ տարիների թվերի հետ, եւ նաեւ գրել է, որ ինքը կվերանայի նախորդ տարիների թվերը, բայց երբ որ մենք նայում ենք, օրինակ, տենդենսները 21 թվականից դեպի 23 թվական, 24-ը նույնիսկ չնայելով, մենք ունենք տենդենց նվազման, ինչը շատ բնական է, որ 24-ն էլ կլինի ավելի ցածր։ Այո, մենք ունեցել ենք 21-ին աղքատությունը 26,5, 24,8, 23,7 եւ հիմա 21,7, եւ ծայրահեղ աղքատությունը 1,5, 1,2, 1,1 եւ հիմա էլ 0,6։ Եւ եթե վերանայում էլ տեղի ունենա անցյալ տարիների, տենդենսը ակնհայտորեն մնալու է նույնը։ Հետեւաբար խնդրում եմ դուք մի մանիպուլացրեք։ Ինչ վերաբերում է հակասոցիալական ինչ-որ քաղաքականությանը, որին դուք վերագրում եք մեր դեմոգրաֆիկ խնդիրները, նորից մանիպուլացնելով։ Ընդհանրապես տեղյակ եք, որ մանկական եւ, ասենք, նաեւ մայրական մահացությունը բացարձակ կապ չունի դեմոգրաֆիայի հետ։ Հերիք չի տեղյակ չեք, մի հատ էլ տարվա կեսին մանիպուլացնում եք, որ թվեր են փոխվել։ Այս պահի դրությամբ, պարոն Ավետիսյան, մի խանգարեք։ Ես ձեզ չէի խանգարում, ուշադիր լսում էի։ Չնայած ելույթս ամբողջությամբ փոխեցի ձեր ելույթի պատճառով։ Կեսից, տարվա կեսից դուք գնահատում եք, որ մենք մանկական մահացության պրոբլեմ ունենք, նորից եմ կրկնում, 23-ից 24 թվական բարելավում ունենալով։ Հետո անցնում եք բանին, մյուս պրոբլեմներին, բայց մինչև դրան անցնել։ Իսկ դուք գիտեք, որ դեմոգրաֆիկ կրիզիսը նաև այն պատճառով է, որ մենք մայրական կապիտալի պրոբլեմ ունենք։ Մենք չունենք բավարար թվով կանայք, որոնք այսօր երեխա պետք է ունենան, իսկ դրանք հիմնականում այն տարիքի կանայք են, որոնք արտագաղթել են 90-ականների վերջին եւ 2000-ականների սկզբին։ Այդ է պատճառը դեմոգրաֆիկ կրիզիսի, որտեղ մենք նաև պտղաբերության ցուցանիշի աճ ունենք, բարեբախտաբար, 18 թվականին 1,5, 1,6 էր, մենք հիմա արդեն 1,9 ունենք եւ հույս ունեմ 2-ի էլ կանցնենք եւ պետք է ունենանք առնվազն 2,1։ Բայց բացարձակ թվով ծնունդները իջնում են, որտեղ երեխա ունեցող կանանց թիվը իջնում է։ Նաև ասեցի ինչ պատճառով, արտագաղթի պատճառով։ Հետո ինչ որ կովիդն եք հիշում, քրեական գործեր եք հիշում, 1000 անգամ խոսել եմ այստեղ դրա մասին։ Կովիդը մեր երկիրը կառավարության կողմից գործադրած ջանքերի շնորհիվ պատվով է պայքարել կովիդի դեմ, եւ մենք ունենք նաև մահացության ցուցանիշներով միջինից ավելի բարձր ցուցանիշներ մեզնից բազմաթիվ անգամ հարուստ երկրների համեմատ։ Եվ հետեւաբար, երբ որ մանիպուլյացիաների մասին եք խոսում, մի հատ հայլու մեջ նայեք, հետո եկեք այս ամբիոնից խոսեք։ Բայց անդրադառնալով բյուջեի քննարկումներին, թեև ժամանակը հաստատ չի հերիքելու իմ նախապատրաստած ելույթը ունենալու, ես այնուամենայնիվ կանդրադառնամ մի քանի հիմնական ծրագրերի, նշելով նաև իհարկե որոշակի թվեր։ Հարգելի գործընկերներ, գիտեք բոլորդ, եւ միշտ դրա մասին խոսվում է, որ մեր նախարարությանը բաժին հասած բյուջեն ամենամեծն է պետական բյուջեի մյուս գերատեսչություններին հասանելիք տողերի համեմատ, եւ այն այս տարի կազմում է 993 միլիարդ դրամ, որն ավել է նախորդ տարվա բյուջեից 96%-ով կամ 87,4 միլիարդ դրամով։ Իհարկե, այս ֆորմատը ինձ հնարավորություն չի տա բոլոր ծրագրերին անդրադառնալ, որոնք բոլորն էլ կարևոր են, բայց ես ուզում եմ մի քանի ծրագրի անդրադառնալ, որոնք թե կարևոր են իրենց ազդեցությամբ եւ թե նաև այն իմաստով, որ դրանք թույլ են տալիս մեր քաղաքացիներին նաև աշխատանքի միջոցով բարելավել իրենց բարեկեցությունը։ Առաջին ծրագիրը, որին ուզում եմ հրավիրել ձեր ուշադրությունը, դա սահմանամերձ բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության կամ հանրության շրջանում առավել հայտնի 16 միլիոն դրամով բնակարանների կառուցման ծրագիրն է, որի շրջանակներում բազմաթիվ ընտանիքներ կառուցել եւ շարունակում են կառուցել իրենց սեփական տունը։ Ընդ որում ծրագրի շրջանակում Տավուշի մարզի Բաղանիս, Բերքաբեր, Կիրանց եւ Ոսկեպար բնակավայրերում մենք 16 միլիոն դրամի փոխարեն ֆինանսավորել ենք 21 միլիոն դրամի չափով, եթե ծրագրին դիմելու օրվա դրությամբ նախորդ 1 տարվա ընթացքում արդեն ունեցել են հաշվառում այդ քաղաքացիները այդ բնակավայրերում։ Եվ ծրագրի շրջանակներում երեկվա դրությամբ արդեն հաստատվել է 2299 շահառուի հայտ, որից 2242-ը արդեն վարկավորվել է, ինչը նշանակում է, որ տները սկսել են կառուցվել։ Այսինքն պատկերացրեք, 2242 նոր սեփական տուն է կառուցվել այս մեր սահմանամերձ բնակավայրերում։ Դրանցից 172-ը արդեն նույնիսկ ունեն վերջնական ավարտական ակտ, այսինքն ամբողջությամբ հանձնվել են շահագործման։ Եւ եթե, չգիտեմ, ում հիշողությունը ամենասուրն է, եկեք փորձենք գտնել վերջի անկախությունից ի վեր նման մասշտաբային ծրագիր, որը իրականացվել է Հայաստանի Հանրապետությունում, որ եւ որի իրականացնողներն էլ հենց քաղաքացիներն են, որ իրենք են որոշել որտեղ կառուցեն իրենց տունը, ինչ տեսակի տուն կառուցեն, ինչ հարմարություններով եւ այլն։ Եվ մի քիչ էլ մարզային բացվածք տամ, Գեղարքունիքում 108 տուն է կառուցվել, Արարատում 145, Սյունիքում 225, Վայոց ձորում 306 եւ Տավուշը որպես չեմպիոն այս ծրագրի 1515։ Իհարկե մենք հիմա քննարկում ենք նաև այս ծրագիրը վերաբացելու հնարավորությունը որոշակի թիրախային համայնքների համար, նաև փոխկապակցելով մեր այլ առաջնահերթությունների հետ, որոնցից երևի ամենակարևորներից մեկը դա դպրոցաշինության ծրագիրն է, հատկապես այն բնակավայրերում, որտեղ որ մենք կառուցել ենք դպրոցներ, որտեղ կան ազատ տեղեր աշակերտների համար։ Մենք հիմա էլ ունենք նման մի բնակավայրի համար որպես օրինակ այդպիսի ծրագիր, որտեղ դեռ երկու քվոտա էլ ունենք հատուկ ուսուցիչների համար, եւ ես կոչ եմ անում օգտվել այդ քվոտայից, դա Վայոց ձորի Վայք համայնքի Գոմք գյուղն է։ Նմանատիպ բնակավայրեր նոր առաջարկի մեջ նորից կլինեն։ Մյուս խոշոր ծրագիրը անկախի գործարքներից կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին տրամադրվող հետվճարի միջոցառումն է։ Ինչպես գիտեք, 2022 թվականից կենսաթոշակային քարտերի միջոցով ապրանքների եւ ծառայությունների ձեռքբերման դիմաց պոստ-տերմինալներով կատարված անկանխիկ եղանակներով վճարումներից կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին տրամադրում ենք հետվճար։ Այս միջոցառումը միաժամանակ ունի թե սոցիալական, թե տնտեսական դրական ազդեցություն, որը մեր սովորաբար ընդդիմադիր գործընկերները մոռանում են, ըստ էության չուզենալով, որ պետական բյուջեն ավելի շատ լցվի եւ ստվերը ավելի շատ կրճատվի, ինչին նաեւ միտված է այս ծրագիրը։ Դուք գիտեք, որ ծրագրի սկզբնական հատվածում հետվճարի չափը կազմում էր 10%, իսկ առավելագույնը 5000 դրամ, հետագայում այն վերանայվեց 12%-ի եւ առավելագույնը 6000 դրամի։ Եւ վերադառնալով թվերին, այս բարձրացումը ըստ էության թոշակի նպատակ ուներ կառավարության ծրագրի նաև այդ խոստման իրականացմանը կենսաթոշակի միջին չափը սպառողական նվազագույն զամբյուղի արժեքին հավասարեցնելու առումով։ Եվ Համաշխարհային բանկի մեթոդաբանությամբ հաշվարկված 2025 թվականի երրորդ եռամսյակի միջին ընթացիկ գներով պարենային եւ սպառողական զամբյուղների արժեքները մեկ շնչի հաշվով կազմել են 32 216,2 դրամ եւ 59 600 դրամ։ Նվազագույն կենսաթոշակի եւ կենսաթոշակի միջին չափերը կազմում են համապատասխանաբար 36 000 եւ 49 000 դրամ։ Կենսաթոշակի միջին չափը հետվճարի առավելագույն չափի 6000 դրամի հաշվառմամբ կկազմի շուրջ 55 000 դրամ։ Սա նշանակում է, որ նվազագույն կենսաթոշակը կազմում է պարենային զամբյուղի 111,7%-ը։ Հետվճարի առավելագույն չափի հաշվառմամբ կենսաթոշակի միջին չափը կազմում է սպառողական զամբյուղի 92,3%-ը։ Այո, այն 100% չէ, բայց այն ամեն տարի ավելանում է։ Եվ այս ծրագիրը շատ կարևոր համարելով եւ հատկապես ստվերի դեմ պայքարի հատվածը շատ կարևոր համարելով, մենք այն հունվարի 1-ից ընդլայնելու ենք, դարձնելու 20% այդ վճարի չափը եւ առավելագույնը 10 000 դրամ։ Արդյունքում անկանխիկ եղանակով վճարումներից տրամադրվող հետ վճարի չափի ավելացման տարբերակով 3-ից 4000 դրամով կբարձրանան կենսաթոշակների եւ նպաստների չափերը, ինչը նշանակում է, որ կենսաթոշակի միջին չափը կկազմի սպառողական զամբյուղի 95%-ից ավելին։ Քանի որ ժամանակս ըստ էության լրանում է, Մենք այլ առիթներով իհարկե կանդրադառնանք նաև մեր բյուջետային մյուս կարևորագույն ծրագրերին, որոնց հիմա դժբախտաբար չեմ կարող անդրադառնալ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ թե աղքատության, թե սոցիալական մյուս խնդիրների պայքարի մեր բանաձևը դա անհատական ջանքը եւ աշխատանքն է, եւ 2026 թվականին մենք հատուկ ուշադրություն ենք դարձնելու մեր զբաղվածության ծրագրերին, որոնց մասին հավելյալ իհարկե կհայտնենք ձեզ։ Շնորհակալություն։